Պարոն Բաբայան, մեկնարկում է Հայաստանում Ղրիմի օրերը, հետարքի է ձեր կարծիքը, հա, առհասարակ Ռուսաստան եւ Ղրիմ վերամիավորման եւ նաեւ այս համատեքստում զուգահեռելով Հայաստան եւ Արցախ հիմնախնդրի հետ։ Դե մենք ունենք բավականին զուգահեռներ, իհարկե շատ ուրախ եմ, որ Հայաստանում կա նման նախաձեռնություն, անցկացնել Ղրիմի օրերը Հայաստանում, դա բացառիկ եւ յուրահատուկ իրադարձություն է հայ-ռուսական հարաբերությունների ամրապնդման կոնտեքստում։ Եվ ես կարծում եմ, որ ապագան հենց նրա մեջ է, որ մենք ունենանք հնարավորություններ թե կրթության, թե գիտության, թե մշակույթի եւ ամենակարևորը ቱրիզմի ոլորտում ունենալ փոխադարձ այցելություններ։ Դա լրացուցիչ խթան կարող է հանդիսանալ ինչպես հայ-ռուսական հարաբերությունների զարգացմանը, այնպես էլ ընդհանուր առմամբ հայ-ռուսական արդի քաղաքական, հա, նոր մակարդակների բարձրացման համար։ Մեր ծնողները հավաք սերունդը մեծ հիասքանչությամբ պատմում էին, հա, Ղրիմի ծովափների մասին, այնտեղի բնության մասին եւ, հա, շատերս արդեն ավելի ներքևում գտնվող սերունդը չի եղել, չի տեսել սովետական ունության փլուզումից հետո, հա, այդ հիասքանչ վայրերը ուղղակի տեղյակ չեն եւ գտնում եմ շատ մարդիկ ցանկանում տեսնել Ղրիմը։ Այդ թվում հենց Ղրիմի բնակչությունը, որը գիտեք, հենց Ֆեոդոսիայում եւ այլ քաղաքներում կա բավականին մեծ հայկական համայնք, եւ գտնում եմ, որ բացի հայերի համայնքից էլ հենց տեղի բնակչությունը ռուսները էլի ցանկություն կունենան այցելել եւ Արցախ եւ Հայաստան, տեսնել այն, ինչ որ իրենք չեն տեսել։ Այս կոնտեքստում ես կարծում եմ, որ շատ ընդհանրություններ մենք ունենք նաեւ քաղաքական տեսանկյունից, քանի որ կա Ղրիմի հարց Ռուսաստանի համար, հա, քանի որ կա միջազգային հարց եւ պայքար եւ Ռուսաստանի դեմ որոշակի գործընթացներ են տեղ ունենում Ղրիմի, ուրեմն Ռուսաստանի միացման հետ կապված, այդ թվում կան խնդիրներ, ինչպես գիտենք, հայտնի արդեն Հայաստանի համար, ուղղակի Արցախի համար։ Ուղղակի տարբերությունները նրանում են, որ Ղրիմի մեջքին կանգնած է Ռուսաստանի հզոր պետությունը Վլադիմիր Պուտինի գլխավորությամբ, իսկ ցավալի է, որ Արցախի մեջքին չկարողացավ կանգնել Հայաստանի պետությունը, քանի որ մենք ունեցանք այնինչ որ ունեցանք եւ այսօր էլ դեռ ունենք այն ցավալի եւ տխրահարճակ իշխանությունները, որոնք ուղղակի կործանեցին Արցախը։ Այստեղ մենք ընդհանրություններ ընդհանրապես չունենք այս հարցում։ Պարոն Բաբայան, եթե մինչև մի քանի ամիս առաջ, հա, մենք Արցախի մասին էինք խոսում, այսօր արդեն Սյունիքն է վտանգված, Զանգեզուրը, կոնկրետ մեղ արդեն, հա, սպառնալիքներ են հնչում Էրդողանի, Ալիևի կողմից, ինչպես եք տեսնում ելքը, այսպես ասած Կապիտուլիանտը դեռ իշխանության գլուխ է։ Կապիտուլիանտի ամեն օրը դա վտանգ է մեր պետության, Արցախի, հայության համար։ Կապիտուլիանտը կմնա այնքան ժամանակ, քանի դեռ մարդիկ չեն հասկանա, որ 200 դրամանոց Թուրքիս առած ձեթը, հա, ակնկալվող, շատ չի կարող ավելի կարևոր լինել, քան մեր ազգային արժանապատվությունը։ Շատ ավելի կարևոր բաներ կան աշխարհում, որը մեր բնակչության ժողովրդի մեծ մասը պետք է հասկանա։ Ես հույսով եմ, որ կհաջողվի ի վերջո կապիտուլյանտից ազատվել։ Դա կլինի փողոցային պայքարի միջոցով, դա կլինի ընտրությունների միջոցով, ժամանակը ցույց կտա, բայց ողբերգություն է այն, որ դեռ մենք ունենք մարդիկ, ովքեր գրկնում եմ, աչք եմ փակում եւ Սյունիքի առաջ կանգնած վտանգի առաջ եւ Արցախյան պատերազմի այս կորուստներից հետո եւ դեռևս կապիտուլյանտի անուն ազգանունն են տալիս, հասկանում եք, սա իրոք ցավալի է, ավելի ցավալի է, քան կապիտուլյանտի դեռևս այդ աթոռի վրա ուրեմն գոյությունը։ Դրա համար մենք ամեն ինչ պետք է անենք, այդ ուղղությամ պայքարը շարունակենք եւ ես կարծում եմ, որ չի կարող լինել պայքար, որը չավարտվի հաջողությամբ։ Մի քիչ զինվենք համբերությամբ, ես կարծում եմ, որ գործընթացներ են հիմա տեղի ունենում, որի արդյունքում մենք կկարողանանք ազատվել Նիկոլ Փաշինյանից։ Ազգային ժողովում երեք ընդունվեց ընտրական նոր օրենսգիրքը, այդ արքիր է, ինչպես է ձեր կուսակցությունը, հա, վերաբերում եւ արդյոք սա ավելի հարմարավետ, այսպես ասած, ընտրության տարբերակ է, քան առաջ էր, թե ճիշտ հակառակը, սա ավելի հարմարավետ է հենց իշխանությանը։ Ես ինքս երկու տեսակի ընտրությունների էլ մասնակցել եմ, եւ համամասնական ցուցակով եմ մասնակցել, եւ ռեյտինգային համակարգով եմ մասնակցել։ Գիտեք, քաղաքական գործիչի համար
չի կարող լինել ահռելի մեծ տարբերություններ այդ հարցերում, բայց տվյալ դեպքում կապիտուլյանտի այս ափալ-թափալ ռեժիմով փոփոխություններ անելը կապված էր մի հանգամանքի հետ։ Նայեք, ռեյտինգային ընտրակարգով իրենք չունեն վստահելի մարդիկ, ովքեր ունեն տեղերում հեղինակություն։ Անցյալ ընտրություններին 18 թվականին, ասենք անուններ չեմ ուզում տալ, բայց այսօր արդեն հանրությանը քաչ հայտնի այնպիսի պերսոնաժներ, որոնք չեն կարող նույնիսկ 100 ձայն ակնկալեին իրենց տարածքից, նույնիսկ հնարավոր է իրենց ընտանիքի անդամներ իրենց չընտրեին, այսօր այդ մարդիկ, այդ ժամանակ այդ մարդիկ տարան տասնյակ հազարավոր ձայներ ռեյտինգայինով, ուղղակի քանի որ գիտեին, որ այդ մարդիկ Նիկոլի կուսակցությունից են։ Այսօր հակառակ վիճակն է, այսինքն այդ մարդիկ, հասկանում եք, վերադարձել են այն վիճակին, որ այո, այդ 100 հոգին կարող է իրենց անձամբ ձայն չտալ, նույնիսկ այն դեպքում, որ շատ շատերը դեռևս կարող են սատարել Փաշինյանին, հասկանում եք, և սա իրենց համար մտահոգիչ էր, հասկանալով, որ իրենք կարող են կորցնել ահռելի ձայներ, իրենք գնացին այս ավանտյուրային, այսպես ասած, և արագ ռեժիմով փոխեցին այդ համակարգը, և ի տարբերություն կապիտուլյանտի խունտայի ընդդիմությունն ունի այդպիսի մարդիկ, ովքեր որ տեղերում ունեն հեղինակություններ, մարզերում ունեն հեղինակություններ։ Եվ այդ մարդիկ, եթե գնան ռեյտինգային ընտրակարգով, անկախ նրանից այդ կուսակցությունը որն է լինելու, այդ մարդկանց շնորհիվ այդ կուսակցությունները ձայներ են տանել։ Եվ դրա համար կապիտուլյանտը արեց մաքսիմալ հաշվարկ, վերլուծեց իրավիճակը և հասկացավ, որ միակ փրկությունը վերարտադրվելու այդ իր սխեմայի մեջ, տեսավ, որ կա հնարավորություն միայն համամասնականով գնալու համար։ Բայց ժամանակը ցույց կտավ, թե նույնիսկ այս փոփոխության դեպքում ոնց կլինի, քանի որ դեռևս պարզ չի, արդյոք այդ ընտրությունները կլինեն ի վերջո, թե չէ։ Facebook-յան գրառումներով ընտրություններ չեն արվում։ Ընտրություն կլինի այն ժամանակ, երբ որ կապիտուլյանտը հրաժարականի դիմում գրի։ Քանի դեռ դիմումը չկա, խոսել դրա մասին, մեր կուսակցության դիրքորոշումներն այդպես մնում։ Ինչի՞ մենք գնահատականներ չենք տալիս կամ կարծիք չենք հայտնում, որովհետև չկա նախընտրական, չկա ընտրություններ։ Իսկ երբ կապիտուլյանտը հրաժարականը կգրի, կհայտարարի իր ոճի մեջ, որ սիրում է բոլորին, համբուրում է բոլորին, բայց հեռանում է, այդ ժամանակ մենք կորոշենք արդեն։ Իսկ ընդհանուր առմամբ էլի եմ կրկնում, ռեյտինգային համակարգը դա արվեց զուտ մի պարզ պատճառով, որ իրենք ստանալու էին մի քանի անգամ ավելի քիչ ձայն այդ տարբերակով, քան ընդդիմությունը։ Ընդդիմությունը տաներ էր ահռելի մեծ քանակի ձայներ։ Բայց վատ պարողին գիտեք ինչն է խանգարում, դրա համար եկեք ապրենք կտեսնենք։